Բայց հարցից որը հնչում էր արդեն իսկ կատարված ինչ որ գործողություններ կան թե չէ։ Այդ նպատակով մենք սկսեցինք ես հանդիպումների շարքը, որտեղ կարելի տեսնել արդեն իսկ ավարտած գործողությունները։ Եթե մենք տեսնում ենք կապույտ, դա նշանակում է գործողությունը կատարված է։ Եթե մենք տեսնում ենք, որ վերջանում է, արդեն սպիտակ դաշտ է գալի, դա նշանակում է, որ այստեղ նշված պրոյեկտը հասցված է ավարտին։ Մի թուղթը դա մի պրոյեկտ է, ամեն մի գրածը դա մի խնդիր է և իր կատարման ժամանակացույցը։ Վերևը գրված պրոյեկտի ղեկավարը, այստեղ գրվում են պրոյեկտի պատասխանատու կատարողները։ Հիմա Վահեն, առանց ավելորդ հարցերի, կարող անցնել ստեղտերով և հասկանա, ինչ ա նախատեսվել, ինչն ա կատարված, ինչն ա պրոյեկտի մեջ և որ ժամկետներում պետք ավարտվի։ Հենց այդ բանաձևով էլ, այդ ստրուկտուրայով էլ պատմում են պրոյեկտների ղեկավարները շաբաթական մեկ անգամ ես կապում։ Պարոն նախարար, ամեն դեպքում հարցս ուզում եմ հիշեցնել, առաջնահերթություններն էր ինձ հետաքրքիր, երբ որ դուք նոր նշանակվեցիք, այսինքն 5-10, չգիտեմ, 3 առաջնահերթություն ձեզ համար գծել եք, որոնք որ բոլոր նախարարները փորձում են անել, հա, գլխավորեն այս պահին առաջնահերթ լուծման խնդիր ունեն, սրանք հենց դրա մասին է այս ամենը։ Իհարկե Ալթունյան Լևոնը որպես անձ կարող է ինչ-որ 4-5 առաջնահերթություն ունենա, բայց հենց որ Ալթունյան Լևոնը դառնում է նախարար, իր 4-5 առաջնահերթությունը տրվում է այս 55 կամ 44 երկախնդիրների և գործառույթների մեջ և բոլորին հավասարաչափ ուշադրություն է դարձվում։ Ուրիշ բան, բոլորս մարդիկ ենք, բոլորս հակված ենք այս կամ այն իդեալների, այս կամ այն Աստծուն ենք ծառայում, բայց ամեն դեպքում նախարարը դա համակարգ կառավարող անձնավորությունն է, որը հավասարաչափ պետք է ամեն ինչին ուշադրություն դարձնի։ Դրա համար ես իմ նախապատվությունները թողնեմ ավելի շատ ձեր հետաքրքրության, ձեր վաբրաժենիայի վրա և պատմեմ մեր բոլոր պրոյեկտների մասին։ Ինչ վերաբերում է ձեր հետաքրքրությունը, ես գիտեմ, դուք կանխատեսում եք, որ իմ առաջնահերթությունները դա ապահովագրությունն է, ու կասեմ ոչ միայն ապահովագրությունը։ Կարող ենք սկզբից գալ, եթե ուզում ես։ Դուք նշեցիք 44-45 44 գերակա խնդիր, մենք կարենք անցնենք 50։ Ընդհանուր կա 1, 2, 3, մենք ունենք 7 բաժին և մի քանի այլ ծրագիր։ Առաջի բաժինը դա հիվանդությունների կանխագրման և վերահսկումն է։ Այստեղ դուք գիտեք, մենք ունենք մի շարք խնդիրներ կատարելու, որ ընդցից են վարակիչ հիվանդությունների կանխարգելում և հսկում և կառավարում։ Պատրաստումները։ Այստեղ մտնում է և կենսամտնագության ապահովումը, և լաբորատոր մեր համակարգի արդիականացումը և իր աշխատանքի վերահսկումը, վարակիչ հիվանդությունների դեմ պայքարի և կանխարգելման ծրագրի իրականացումը։ Ունենք նաև ոչ վարակիչների համար նախագծված պլան, ստեղ ծխախոտի դեմ պայքարն է, ստեղ համաշխարհային բանկի կողմից համաֆինանսավորվող սկրինիկային ծրագրերն են, ստեղ մարդու պապիլոմավիրուսի պատվաստումներն են, պապիլոմավիրուսի դեմ պատվաստումներն են և թոքերի քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունների դեմ պայքարն է։ Կանխարգելման մասով այսքանը։ Բոլոր այս ծրագրերը նախատեսված են ոմանք 17-18 թվական, ոմանք 18-21 թվական, օրինակ թոքերի քրոնիկ օբստրուկտիվ բրոնխիտի դեմ պայքարը պետք է սկսվի 18 թվականին և ավարտվի 21 թվականին։ Այս ընթացքում մենք սկսելու ենք վերահսկել և Երևանում օդի որակը և այլ գործոնները, որոնք բերում են թոքիո քրոնիկ օբստրուկտիվ հիվանդությունների, որոնց տոկոսը չափազանց մեծ է Հայաստանում, պետք է ասել, որ այս հիվանդությունը զբաղեցնում է 3-4 տեղերը մեր հիվանդացության և մահացության աղյուսակներում։ Եկեք ես ասեմ, մենք ինչ ու մնացածները։
Մյուսը գալիս է վճարումային նոր համակարգի ներդրում, ստեղ մտնում է և պետական պատվերի մեխանիզմների կատարելագործում և դեպքերի անհատական վարման case management-ի ներդրում, գիտեք ինչ case management-ի, դա այնա ինչ-որ, որ ապահովագրական ընկերությունները տարբերում են պետական կառավարումից. Դա անհատական վերահսկումն է ամեն դեպքի, երբ որ բժիշկ փորձագետը կարողանում է իր ստորագրությամբ վավերացնել, որ հիվանդի գանգատները համաչափ են նշանակված դիագնոստիկ միջոցառումների անցկացված են որակով, ճիշտ է դրված դիագնոզը դեպքում բուժումը ճիշտ է նշանակված և բուժման դիմաց դուրս գրած հաշիվը համապատասխանում է այն գնացուցակի, որը համաձայնեցված է ապահովագրական հուշահաստատություն կամ պետություն հուշահաստատություն պայմանագրով, այս է case management-ը։ Պետական պատվեր իրականացնող հուշահաստատությունների ընտրության չափանիշների վերանայում, ֆինանսավորման վերահսկողություն, հաշվետվություն և բիզնես պլանավորման ներդնում, դուք գիտեք, որ հուշահաստատությունները անցնում են կամաց-կամաց ամսական ֆինանսական հաշվետվության, բիզնես նախագծման և բիզնես նախագիծը եռամսյակը մեկ վավերացման նախագծության դեպքում։ Պարոն նախարար, ներեցեք, հարակից մի բան, ինձ ցույց կտաք այս պատի մեջ այն թուղթը, որը օրինակ պատասխանատու է կոռուպցիայի դեմ պայքարի համար։ Ունեք առանձին թուղթ, մենք չունենք։ Համառանձին կետ։ Կոռուպցիայի դեմ պայքարը թաքնված է, դրողված է այս բոլոր պունկտերում։ Առանձին կոռուպցիայի դեմ պայքարը, երբ որ դուք պատկերացնում եք, որ նախարարը թուրը ձեռը սպիտակ ձիու վրա և վազում է կոռուպցիոներների հետևից, մենք դենց ծրագիր չունենք։ Իսկ որոնք են այդ պունկտերը։ Իսկ դեղինը ինչ է նշանակում, եթե մենք այսպես նայում ենք, կապույտը հասկանալի է, որ ամենագերազանցիկներն են։ Կրեատիվներ, ինքը դուրս է եկել ընդհանուր։ Այսպես որ նայում ենք, կապույտով փաստորեն ամենաստացված, արդեն ավարտին մոտեցող ծրագրերն են, ճիշտ է, որը որ դեռ չի ասի։ Օրանժ կա դեղին։ Օրանժը չի նշանակում, որ այստեղ ծրագիրը վերջանում է։ Դա երևում է մենակ այս երեք կետերում, երբ որ ծրագիրը իրոք ավարտված է և իր շարունակությունը չունի։ Օրանժը նշանակում է, որ այս օրանժը կտեղափոխվի 18 թվականին։ Եվ երբ որ կգա այն ամիսը, մենք կամաց-կամաց ստեպտիչկաներ ենք դնում կատարվածի դեպքում, հետո որ վերարտադրում ենք այս թուղթը, արդեն կատարվածը կապույտով է ներկում, որտև թուղթը մի քանի անգամ վերարտադրվում է պրոյեկտի ընթացքում, որտև ընթացքում ինքը կարող է ստանալ Օրինակ այս կողքին նրիվ հիմնականում դեռ սպիտակ, ասա նոր սկսված ծրագիր է, թե ինչն է։ Սա նոր սկսված, նոր ներդրվելիք ծրագիրն է։ Սա 318 որոշման փոփոխության ծրագիրն է, այսինքն ֆինանսավորման փոփոխության։ Այս ամենի հետևանք, արդյունքը ավելի շուտ 2018-ին կզգա։ Արդեն ենթակա է վերարտադրության, որտեվ եղել է թեժ բանավեճերում։ Դուք եք ճմրթել, պարոն նախարար, ինչ-որ բան ձեր դուր չի եկել ճմրթել եք, թե ոնց է։ Ֆտոմ չի սլե, ես էլ եմ մասնակցել ճմրթելուն մեջ։ Թուղթը ճմրթվել է, հայտնվել է աղբամանում, հետո նույն տեսակետին գալուց հետո հանվել է աղբամանից և վերադարձել է պատի վրա։ Թեման կմանրամասն եք, ինչի մասին։ Սա օպտիմիզացիայի թեման, ամենաթեժ թեմաներից է։ Սա օպտիմիզացիայի թեման։ Հելիկան ճմրթած թղթեր։ Եթե տեսնում եք, պատի վրա արդեն չկան, բայց այդպիսի թղթեր կային, նույնիսկ նշումներով նկատողություն և այլն և այլն։ Մեկ պատահում են որակավորումներ ինչպես կատարողների, այնպես էլ այլ մասնակից անձերի հասցեին։ Ես ինձ չեմ բացառում մասնակից անձերից։ Ինչ բնույթի որակավորում։ Տվյալ հետքերը նրա հետևանքն ենք, որ մենք փնտրում ենք ճիշտ ուղին, ինչպես կատարել, ինչպես հաշվարկել կատարումը։ Մենք, եթե տեսնեք, ստեղ օրինակ առանձին հիմնարկներով, ուղղություններով, այստեղ առանձին մարզեր նշված է, որ սկսվում է և ավարտվում է օպտիմիզացիոն ծրագիրը, հա։
բայց եթե նա ավարտում, երբ որ փաթեթը պատրաստ է, թե երբ որ մարզում կամ հաստատությունում օպտիմիզացիան արդեն իսկ կատարված է, դրա շուրջ է հիմնական վեճը, ու իրականում ես կողմնակիցների, որ օպտիմիզացիան կատարվելուց հետո համարենք պրոյեկտը փակ, բայց հաշվի առնելով, որ մեր փաթեթները պետք է անցնեն կառավարություն, պետք է անցնեն հասարակության և մեզ գործընկեր գերատեսչությունների արձագանքները ստանան, մենք որոշեցինք այն ամենայնիվ համարել, որ պրոյեկտը կատարված է, երբ որ փաթեթը պատրաստ է, գնացել է մեզ մոտից կառավարություն և նախագահ։ Պարոն նախարար, իսկ այդ դեպքում ճմրթասթղթի առկայությունը այստեղ և դրա ճակատագիրը որն է լինելու։ Ինչու է այս դեպքում ճմրթասթուղթը հիմա այս պատին և որն է լինել դրա շուրբանը խորդ։ Դուք կարայիք այս տեսը տեսնեիք, կարայիք չտեսնեիք, ու նույն ձևի սպիտակ և մաքուր թղթեր տեսնեիք։